Իդեպ նախորդային հայտնի դարձավ, որ հատուկ քնչական ծառայությունը մարտի 1-ի գործով որոշել է որպես մեղադրյալ ներգրավել ՀԿ խմբակցության նախկին պատգամավոր, նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանին։ Նրան 48 ժամ է տրվել վարույթն իրականացնող մարմին ներկայանալու համար։ Ինքը Գևորգ Կոստանյանը Մոսկվայում է դասախոսական աշխատանքով է զբաղված։ Գևորգ Կոստանյանին իր խոսքերով ասաց, չի զարմացրել ՀԿՑ նման որոշումը, բայց զայրացրել է հապճեպությունը մեջբերում, որովհետև ես շատ երկար բացատրում էի, թե երբ եմ ներկայանալու, երբ որ սեսիան կավարտվեր նոր, բայց այդ հրատապությունն արդեն խոսում է։ Հետևաբար մեկնաբանելու անհրաժեշտություն ամենևին չկա։ Սա մեջբերման ավարտն էր։ Մինչև մարտի 1-ի գործի բացահայտման հարցում Գևորգ Կոստանյանի հավանական առանցքային դերակատարությանն ասել է հատկանշական դրվագներ նոր իշխանությունների ու մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ Գևորգ Կոստանյանի վերաբերմունքի մասին։ Այն ժամանակ, երբ քննարկվում էր Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելու հարցը, Գևորգ Կոստանյանն ասում էր, թե Նիկոլի նկատմամբ անձնական հարգանք ունի, որ նա նորմալ տղա է, լավ տղա է, բայց պետության ղեկը ստանձնելու տեսանկյունից խնդիրներ է տեսնում։ Նիկոլ Փաշինյանը դեռ պատրաստ չէ ստանձնել պետության ղեկը, հայտարարում էր Գևորգ Կոստանյանը։ Նիկոլ Փաշինյանի ընտրվելուց հետո արդեն վերաբերմունքն այլ էր։ Ես միշտ կկանգնեմ իր կողքին, որովհետև ազնիվ է իր նպատակների մեջ, ազնիվ է իր ցանկությունների մեջ։ Այսքանը ոչ հեռավոր անցյալից, ինչ վերաբերում է մարտի 1-ի գործի բացահայտման հարցում Գևորգ Կոստանյանի դերակատարությանը, ապա միայն նրա զբաղեցրած պաշտոնը բավարար է կարծելու, որ նոր կարգավիճակում նրա վարկագիծը կարող է բեկումնային նշանակություն ունենալ։ Նա կարող է լույս սփռել մի շարք հարցերի վրա, կապված ապացույցների, վկաների և ընդհանրապես գործը առերևույթ կոչելու հրահանգների և հանձնարարությունների հետ։ Կվերադառնա Գևորգ Կոստանյանը Հայաստան և կներկայանա քնչական մարմիններին, ասում է, կներկայանա անխուսափելիորեն։ Հարցը ժամկետներն են։ Ինչ կկատարվի, եթե Գևորգ Կոստանյանը չվերադառնա Հայաստան 48 ժամվա ընթացքում։ ՀԿՑ պետ Սասուն Խաչատրյանը պարզաբանել է, կգործեն ըստ օրենքի։ Այն, որ չվերադառնալու պարագայում հետախուզում կհայտարարվի, նախկին դատախազի համար հարցի 48-րդ կողմն է։ Մտավախությունը, թե վերադառնալուն պես կձերբակալվի, դա էլ հարցի 49-րդ կողմն է։ Իսկ մինչ այդ նա այս ամենը շոու է համարում, նախատոնական շոու։ Ինչպես ասում են, շոու must go on։ Լավ մնացեք։